Հոկտեմբերի 4-ը հավերժ կմնա մեր ավատմության մեջ, որովհետև հոկտեմբերի 4-ին զավթիչներից ազատը գրվեց Ջաբրայել քաղաքը եւ այս հաղթանակը շատ մեծ իմաստ ուներ։ Քանի որ պատերազմի առաջին շաբաթվա ընթացքում առաջին անգամ ազատը գրվեց քաղաք ճշգենտրոն։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևը Ջաբրայելի շրջանի հասարակության ներկայացուցիչների հետ հանդիպմանը։ Ծառայացուցիչ ուշ վստահություն հաղորդեց մեր բանակին, եւ այս հաղթանակից հետո մեր փառատեղ բանակը իր պատմական առաքելությունները կատարել նաեւ այլ վայրերում։ Ջեբրայելցիները շատ լավ գիտեն, որ պատերազմի առաջին օրերը օկուպացիայից ազատագրվեց Ջաբրայելի շրջանի երկու գյուղ՝ Բյուկ Մարջանլի եւ Մյուզգարը, ինչպես նաեւ Ֆիզուլի շրջանի 4 գյուղեր։ Սա մեր առաջին հաջողությունն էր, ընդգծել է պետության ղեկավարը։ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը հասցրուց է տվել իսպանական Էֆել հրատական գործակալությանը։ Այս մասին տեղեկությունը տարածել է նախագահի մամուլի ծառայությունը։ Ես պատրաստ եմ բանակցել պարոն Փաշինյանի հետ ցանկացած պահի, երբ նա պատրաստ լինի։ Ես բաց եմ քննարկումների համար եւ կարծում եմ, որ սա կարող է լինել լավ ցուցիչ, որ պատերազմը ավարտված է, այլ էջը շրջված է։ Դա շատ կարևոր է, որովհետև Հայաստանի քաղաքական վերնախավում մենք դեռ տեսնում ենք եւ լսում ենք ռևանշիզմի փորձեր պարունակող հայտարարություններ։ Պատմական եւ միջազգային իրավունքով Ադրբեջանի պատկանող տարածքները կրկին գրավման վերաբերյալ ապագայի ծրագրերի կառուցելու փորձեր։ Հետևաբար Հայաստանի կառավարության ռուս մտահոգությունը ոչ միայն խոսքերով ու հայտարարությունները, այլ նաև գործողությունները ցույց կտան պատերազմի ավարտը եւ առաջընթաց դեպի խաղաղություն, ընդգծել է Իլհամ Ալիևը։